Հարգելի գործընկերներ, դուք գիտեք, որ նաև մեծ քանակությամբ տեղեկատվություն է կուտակվում մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում, կախված մարդու իրավունքների և տարբեր ոլորտների։ Ես առաջարկում եմ նաև մենք լսենք պաշտպանի ներկայացուցիչներին և այնուհետև կարող ենք ներկայացված հետազոտության վերաբերյալ հարցեր ուղղել և մասնագիտական կարծիքներ հայտնել։ Խնդրեմ, համեցեք։ Պաշտպան ներկայացուցիչ Մարինե Ավագյան։ Ես եւս ողջունում եմ քննարկման բոլոր մասնակիցներին, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել այս շատ կարևոր հարցի վերաբերյալ քննարկումը կազմակերպելու համար։ Ի սկզբանե ցանկանում եմ նշել, որ հեռավար կրթության անցում կատարելուց անմիջապես հետո հարցը գտնվել է մարդու իրավունքների պաշտպանի անմիջական ուշադրության ներքո։ Մարդու իրավունքների պաշտպանը, որպես երեխայի իրավունքների մասի ՄԱԿ-ի կոնվենցիայի, ինչպես նաև հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասի ՄԱԿ-ի կոնվենցիայի դրույթների կիրառության մշտադիտարկում իրականացնող մարմին, ամբողջ տարվա ընթացքում իրականացրել է կրթական գործընթացի, այդ թվում հեռավար կրթության եղանակով կրթության կազմակերպման գործընթացի նկատմամբ մշտադիտարկում։ Մշտադիտարկումը իրականացվել է տարբեր գործառույթների միջոցով, այդ թվում իրավասում մարմինների հետ քննարկումների, խնդիրների վերհաման և դրանց լուծման ուղղված առաջարկների ներկայացման առումով։ Ես, քանի որ ներկայացվեցին հիմնական համակարգային խնդիրները, համակարգային խնդիրներից բացի կցանկանամ նաև որոշակի կոնկրետ խնդիրների անդրադառնալ, որոնք որ արձանագրվել են մարդու իրավունքների պաշտպանի կողմից իրականացված մշտադիտարկումների, ինչպես նաև պաշտպանին հասցեագրված բողոքների դիմումների ուսումնասիրության արդյունքում։ Առաջնահերթ հեռավար կրթության անցումը ի սկզբանե մարտահրավերներով լի էր պետության համար, որովհետև կարելի ասել, որ պետությունը պաշարժ կերպով պատրաստ չէր այս մարտահրավերին, մասնավորապես հեռավար կրթության անցում կատարելու պայմաններում դեռևս սահմանված չէր հեռավար կրթության կազմակերպման կարգը։ Կարգը ուրեմն ընդունվել է Կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարի մայիսի 20-ի հրամանով, որն ուժի մեջ է մտել հունիսի 15-ին, իսկ մինչ այդ արդեն իսկ իրականացվում էր հեռավար կրթություն։ Այս առումով ստեղծված իրավիճակը ոչ միայն չի բխել հանրակրթության մասին օրենքի պահանջներից, այլ նաև գործնականում խնդիրներ է առաջացրել հեռավար կրթության պաշտպան կազմակերպման, ինչպես նաև իրավական այս գործընթացում իրավական որոշակիության ապահովման տեսանկյունից։ Եվ կարծում եմ, որ հենց այս իրավիճակը ևս շատ կարևոր ազդակ է, որ էական նշանակություն ունի ոչ միայն մարտահրավերը, հա, արտակարգ դրությունը առաջանալուց հետո անհրաժեշտ միջոցների ձեռնարկումը, որի հետևանքով շատ հաճախ առաջանում են նման համակարգային խնդիրներ, այլ նաև ի սկզբանե հնարավորության դիտարկումը նման մարտահրավերների առաջացման և պաշտպան ժամկետներում դրանց կանխման ուղղված է պաշտպան և անհրաժեշտ միջոցների ձեռնարկումը։ Այս առումով ևս իհարկե եղել է խնդիր, քանի որ կարծում եմ բոլորդ էլ կփաստեք, որ հենց սկզբնական շրջանում բավականին քաոսային իրավիճակ էր հեռավար կրթության կազմակերպման առումով։ Դրա մասին եմ վկայում նաև մեզ հասցեագրված բազմաթիվ բողոքները, դիմումները, ահազանգերը, հա, մեր թեժգծի հեռախոսահամարին ծնողների կողմից, որովհետև նրանք ևս պաշտպան չէին պատկերացնում, թե ինչպես պետք է այս գործընթացը կազմակերպվի։ Մեկ այլ խնդիր, որը ամբողջ տարվա ընթացքում արդիական է եղել և ցանկանում եմ նշել, դա ինչպես նշված երեխաներին հեռավար կրթության կազմակերպման նպատակով անհրաժեշտ հեռահաղորդակցության միջոցներով, ինչպես նաև ինտերնետային կապի անհրաժեշտ ծավալով ապահովելու հարցներ։ Իհարկե այս առումով մենք համագործակցել ենք ինչպես իրավասու պետական մարմինների, այնպես էլ հասարակական կազմակերպությունների, միջազգային կազմակերպությունների հետ բավականին արդյունավետ համագործակցություն ենք ունեցել, փորձելով ապահովել, որ յուրաքանչյուր երեխա հեռահաղորդակցության միջոց կամ անհրաժեշտ ծավալով ինտերնետային կապ չունենալու պատճառով դուրս չմնա կրթությունից և չզրկվի իր կրթության իրավունքն իրացնելու հնարավորությունից։ Այնուամենայնիվ պաշտպանի մշտադիտարկումը վկայում է, որ այս խնդիրն արդիական է եղել ամբողջ տարվա ընթացքում, պարբերաբար հասցեագրվել են բողոքներ այս առումով,
ցանկանում եմ նշել, որ իհարկե ձեռնարկվել են միջոցներ, հա, իրավասում արմինների կողմից, բայց մեկ այլ խնդիր է եղել դրանց վերաբերյալ պաշտոն իրազեկում օրինակ։ Մենք շատ հաճախ ունեցել ենք խնդիր, երբ քաղաքացիները տեղյակ չեն եղել, թե ինչ եղանակով է հնարավոր օրինակ ձեռք բերել, հա, այդ միջոցները կամ որ մարմնին պետք է դիմեն, ինչ եղանակով, այսինքն այս առումով պաշտպանի աշխատակազմի կողմից իրականացվել են լայնածավալ իրազեկման աշխատանքներ, նաև ինչպես նաև ուղղորդումներ են իրականացվել քաղաքացիների համար։ Նաև հաջորդ խնդիրը, որին կցանկանայի անդրադառնալ, վերաբերում է ուրեմն կոնկրետ իրավիճակներին, երբ մի ընտանիքում մի քանի դպրոցահասակ երեխաներ են, այս մասին նշվեց ես շատ իրավացիորեն, որ խնդիրներ են եղել հատկապես, երբ մեկ ընտանիքում մի քանի դպրոցահասակ երեխա է եղել, այդ դասերը, ինչպես գիտենք, հիմնականում դասաժամերը համընկնում են այս առումով, և իրականում խնդրահարույց է եղել երեխանից յուրաքանչյուրի կրթության իրավունքի պատշաճ իրացումը ապահովելը, և այս առումով, որպես համակարգային խնդիր, կարծում ենք, որ նախ անհրաժեշտ էր պատշաճ գնահատում իրականացնել երեխաների կարիքների։ Իհարկե, ինչ որ առումով դա արվել է, շատ կարևոր է այս առումով նաև հենց մանկական զարգացման հիմնադրամի հետազոտությունը, որը միանշանակ շատ կարևոր նախաձեռնություն է, և հուսով ենք, որ շարունակական բնույթ կունենա նաև հետագայում, որովհետև դրա անհրաժեշտությունը մշտապես առկա է, բայց համակարգային առումով այս ուղղությամբ պատշաճ աշխատանքներ չեն իրականացվել, որովհետև հնարավոր չի եղել ապահովել յուրաքանչյուր երեխայի անհատական մոտեցման ցուցաբերմամբ նրա կրթական կարիքների գնահատման իրականացումը, որովհետև մենք այստեղ անհատական մոտեցում ցուցաբերելու խնդիր ենք ունեցել։ Հիմնականում իրականացված գնահատումները եղել են տեղային կամ ինչ-որ կոնկրետ, հա, խմբի շրջանակի մասով, իսկ ամբողջ պետության մակարդակով համակարգային առումով եղել է խնդրահարույց այս գործընթացը։ Նաև մարդու իրավունքների պաշտպանը հատուկ մշտադիտարկում է իրականացրել հատուկ հանրակրթական ուսումնական հաստատություններում, հա, երեխաների կրթության իրավունքի իրացման հարցերի կապակցությամբ, և այս առումով ևս նույն պատշաճ գնահատումների իրականացման խնդիրը առկա է եղել։ Որպես մեկ օրինակ նշեմ, որ մենք նաև յուրաքանչյուր հաստատությունից, հա, կոնկրետ հատուկ մեթոդաբանությամբ մշակված հարցադրումների հիման վրա մշտադիտարկում էինք իրականացրել և պարզաբանումներ էինք, հա, պահանջել, ներկայացված տվյալների համաձայն, օրինակ հատուկ հանրակրթական ուսումնական հաստատություններից մեկում, իդեպ բոլորում իրականացվել է հեռավար կրթություն, սակայն առկա են եղել դեպքեր, երբ որոշ դեպքերում երեխաների վերադարձը ընտանիք նպատակահարմար չի եղել, և որոշ երեխաներ այնուամենայնիվ այդ ընթացքում ևս շարունակել են գտնվել հաստատությունում։ Եվ հաստատություններից մեկում օրինակ նշել էին, որ հեռավար կրթությունը կազմակերպել են իրենց դպրոցի համակարգիչներով, հա, ինչպես նաև ուսուցիչների և այլ աշխատակիցների, ինչպես նաև սովորողների անձնական բջջային հեռախոսների, օրինակ, օգտագործմամբ։ Սա իհարկե ողջունելի է ուսուցիչների, աշխատակիցների պատրաստակամության, հա, տեսանկյունից, սակայն միանշանակ խնդրահարույց է և հերթական անգամ վկայում է, որ այս հաստատություններում ևս յուրաքանչյուր երեխայի կարիքներին, ինչպես նաև ընդհանուր հաստատության կարիքների պատշաճ գնահատում չի իրականացվել, որպեսզի հնարավոր լիներ ապահովել, որ բոլոր երեխաները ապահովված լինեին հեռավար կրթության մասնակցելու համար անհրաժեշտ միջոցներով։ Նաև ցանկանում եմ նշել, որ նշվեց իրավացիորեն կրկին, որ հիմնական մարտահրավերներից մեկը և լրջագույն խնդիրներից մեկը, որ առաջացել է, դա համընդհանուր ներառականության համատեքստում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կրթության իրավունքի իրացման պատշաճ ապահովումն է եղել։ Այս առումով արձանագրվել են իրականում շատ լուրջ խնդիրներ, համակարգային խնդիրներ, բայց ես կցանկանամ նաև կոնկրետ օրինակներով նշել, հա, որոշակի խնդիրներ, որոնք կարծում եմ կարևոր կլինի նաև հետագայում դիտարկելու առումով, հետագայում նման ռիսկերից և խնդիրներից խուսափելու առումով։ Ներկայացված տվյալները, որ ներկայացնում եմ, իրենք որոշակի միջոցներ այս առումով ձեռնարկվել են, որովհետև արձանագրվել են 20 թվականի մշտադիտարկման ընթացքում, սակայն այնուամենայնիվ դրանք այնպիսի խնդիրներ են, որոնք
կարող է նաև արդիական շարունակել լինել։ Կորոնավիրուսի տարածման պայմաններում, օրինակ, խնդիրներից էր, որ իհարկե այդ սահմանափակումների պայմաններում հիմնականում կամ առհասարակ չեն գործել այդ ժամանակահատվածում, կամ կար ժամանակահատվածով չեն գործել, հետո նորից վերաբացվել են նախադպրոցական և դպրոցական տարիքի երեխաների նեղ մասնագիտական ծառայությունների, այդ թվում լոգոպեդի, հոգեբանի և այլ ծառայություններ մատուցող մասնավոր կենտրոնները։ Այս ստեղծված իրավիճակը խնդրահարույց է եղել նրանով, որ հիմնականում, երբ որ այլ ընտրանքային ծառայություններն են բացակայել, այս երեխաները փաստացի իրենց կարիքների համար անհրաժեշտ այդ մշտական ծառայություններից զրկված են եղել, որը բացասաբար է անդրադարձել ինչպես նրանց հոգեբանական, այնպես էլ առողջական վիճակի վրա։ Ընդ որում ծնողների դիտարկումները եղել են այնպիսին, որ երեխաների մոտ, օրինակ, տևական ժամանակ անհրաժեշտ մասնագիտական ծառայություններից օգտվելու հետևանքով որոշակի դրական տեղաշարժ է եղել, սակայն կորոնավիրուսի սահմանափակումների պայմաններում համապատասխան ծառայությունների զրկված լինելու հետևանքով կրկին այս առումով դժվարություններ են առաջացել և բարդացումներ են նաև նկատվել երեխաների առողջական, հոգեբանական վիճակում։ Այս տեսանկյունից մենք դիտարկել ենք, որ անհրաժեշտ էր նաև այլ ընտրանքային ծառայությունների մատուցման միջոցով այս խնդրի կարգավորումը, որը ևս համակարգային առումով չի լուծվել, մասնավորապես նույն հեռավար եղանակով անհրաժեշտ ծառայությունների տրամադրումը։ Ցանկանում եմ նշել, որ ինչ որ առումով որոշակի քայլեր ձեռնարկվել են այս առումով հասարակական կազմակերպությունների կողմից, բայց կրկին ամբողջովին հնարավոր չի եղել այս խնդիրը կարգավորել։ Հեռավար կրթության ընթացքում նույն համընդհանուր նահարականության համատեքստում խնդիրներ են առաջացել նաև լսողության, տեսողության հետ կապված խնդիրներ ունեցող երեխաների, աուտիզմ ունեցող երեխաների պաշտաճ ներգրավման, հեռավար կրթությանը նրանց պաշտաճ մասնակցությունը ապահովելու առումով։ Օրինակ, մեկ խնդիր նշեմ, որ այս առումով նաև ցանկանում եմ շեշտել, որ շատ արդյունավետ մենք համագործակցել ենք հասարակական կազմակերպությունների հետ և նաև մեր մշտադիտարկումն իրականացնելիս հաշվի ենք առել և դիտարկել ենք նաև նրանց կողմից ներկայացված խնդրահարույց հարցերը։ Օրինակ, այս խնդրահարույց հարցը բարձրացվել է հենց պաշտպանի առընթեր հասարակական խորհրդի անդամ հանդիսացող հասարակական կազմակերպության կողմից լսողության հետ կապված խնդիրներ ունեցող երեխաների մասով, որ ի սկզբանե խոչընդոտներ են առաջացել հեռավար դասերի նրանց մասնակցության առումով, քանի որ լսողության սարքերի հետ կապված խնդիր է եղել համակարգչին միանալու, որը անմիջապես հնարավոր չի եղել ապահովել, այսինքն լրացուցիչ որոշակի աքսեսուարների կարիք է եղել, որոնք բավականին բարձրաժեք են ունեցել, և այս առումով համակարգային պետական համակարգված աջակցություն չի եղել և լրացուցիչ ֆինանսական բեռ է առաջացել ծնողների համար, ընդ որում մեծ մասը բնականաբար չեն կարողացել ապահովել նման աքսեսուարով երեխաներին։ Նաև աուտիզմ ունեցող երեխաների համար հետ կապված խնդիրներ են առաջացել հեռավար կրթության գործընթացում ներգրավելու առումով, և երեխաները գրեթե զրկվել են կրթության իրավունքի արդյունավետ իրացման հնարավորություններից։ Պաշտպանի առընթեր հասարակական խորհրդի անդամ մեկ այլ հասարակական կազմակերպության կողմից բարձրացվել է, օրինակ, հեռավար կրթության կազմակերպման գործընթացում արդյունավետ կերպով և բավարար քանակով, օրինակ, ժեստերի լեզվով դասագրքերի թարգմանության, էլեկտրոնային դասագրքերի, ուսումնական ձեռնարկների, խոսող գրքերի, նկարազարդ նյութերի և այլ նմանատիպ համընդհանուր նահարականության համատեքստում անհրաժեշտ նյութերի ոչ պաշտաճ ապահովվածության հարցը, որը ևս շատ հաճախ հենց մնացել է ծնողների, ընտանիքների ուսերին և այդ էլի լրացուցիչ ֆինանսական բեռ է առաջացրել։ Եվ նաև հեռավար ուսուցմամբ նշվեց, որ իհարկե ողջունելի է, որ իրականացվել են հեռուստատեսության միջոցով հանրային դասեր, դասընթացներ, որոնք ևս ամբողջությամբ հասանելի չեն եղել կրթության առանձնատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար, ամբողջովին չեն համապատասխանել, միշտ չէ, որ համապատասխանել են նրանց կարիքներին, և օրինակ շատ հաճախ եղել են դեպքեր, և դրանք չեն ուղեկցվել ենթագրերով և ժեստերի լեզվով։ Մեկ այլ օրինակ բերեմ նույն համընդհանուր նահարականության համատեքստում ֆիզկուլտուրա առարկայի հետ կապված, երբ իրականացվել է ուրեմն հեռավար ուսուցում և այդ նախագծերով ներկայացվել են տեսանյութեր ֆիզկուլտուրայի դասի անցկացման, և այդ տեսադասերով օրինակ հաշվի չեն առնվել հենաշարժողական համակարգի հետ կապված խնդիրներ ունեցող երեխաների կարիքները,
vorem ianușanac și bucum hamantanul neara ca cărtuțean scăzbuncneliți, e vai svolor tu, pe tuțean vareți ca canțiuniți. Ai să armă farchem hamrum nășel, vor bărțați vați harța, at ca pe smâta ochice, ai pacearo, vor arta calc truțean paimaneru, mai tire hanere, aranț ai telzirgvați în el, nehmasne ghitacan, țara iuțuner, stana luhnerea revoluțiuniți, e capciunite vor arașca imasine hosca, e tumne fiscultura arașca în mășacheli, să ai tătaisa de asere, ha? Patrastelis, pe tchene, varanzi nu șadruțiun de arțfer, hens, henașa joa ca în tineri unei țohi, era hanerii caricnerim, vor pisi în aravoină sau pover, vor nreanchie vâsner grea veinait, da sunt hațnerum, te cu seravar carcov. E verciun, uachi, câți ani am nevnășel, Michael Gain Hara Petakan Institutii Comiți Arțan Hartzman, vor șechi arțiuncneri masin, ca anivor, viciaca greacan arumov care vor recarțumen, arțan hartzum ide ca înțele xantvacani mai sunis amisnerin, în dvorum hartzman arțiuncnere mestra madrele, cărtuțean ghituțea mușa cu ci sportin a harțiune. E hartzmană, urămân harța tertic neil rațman mijoțove de aire ca națvel, și orsa zăriere care sunut harța tertic el rațvel, harțume că vor acaza zârcvele, mâneațați masov, arțiuncă ele hete viale, nah mâneșam vor ide ca înțele hartzumul susișneriți, Nochneri, deproțit în orenneri, ef, sovorochneri, șurgeanum, ef, hartzman, masnec, isneri, chesit, avelin, hisun, eu am băgut ut tocosă, e helen, tas numec taruț, aveli, aș hota în caim porțuneță, usuțicner, ef, Hartsvat usuțișneri, hartsman arțiuncnerov, usuțișneri, hartsvat usuțișneri, mie ierăsun hingambov și ier cu tocos nenșel, vor anțele heravar usuțman verea berial, hamapatasham verea patrastum, tvo vețar vațun iere cu usuțici, isc harein herustata isuțiam perarțacvo herusta da seri masov, e for hartsuma ira cansfer, sovorochneri, inci pesnev, sonochneri șurgeanu, rămân arțiunavet cam șat arțiunavet endagnatel, sonochneri mie în xanvet samvochiot tocosă, zgali zangvat care 17.8% նշել է, որ չեն դիտում կամ տեղյակ չեն այդ դասերից, եւս 19.5% նշել է, որ հեռուստադասերն արդյունավետ չեն։ Ինչ վերաբերում է սովորողներին, հանրային հեռուստատեսությամբ հեռարձակվող հեռուստադասերի մասով արդյունավետ կամ շատ արդյունավետ է գնահատել սովորողների 33.7%-ը, իսկ 49.8%-ը նշել է, որ չեն դիտում կամ տեղյակ չեն դասերից, սովորողների 15.2%-ը նշել է, որ հեռուստադասերն արդյունավետ չեն։ Այսինքն նաև պաշտպանի մշտադիտարկումների, հա, արդյունքների ամփոփմամբ, նաև այս տվյալների հաշվառմամբ կարող ենք նշել, որ իրազեկման առումով մենք լուրջ խնդիր ենք ունեցել, այսինքն եթե անգամ եղել է խնդիր, որի վերաբերյալ որոշակի միջոցներ ձեռնարկվել են իրավասում արմինների կողմից, ապա համակարգային առումով պաշտպանի իրազեկում չի իրականացվել, որը ևս խնդիրներ է առաջացրել, այսինքն գործնականում թեկուզ եւ արկա է եղել հնարավորությունը կամ կարգավորումը, բայց գործնականում հնարավոր չի եղել դա կիրառել կոնկրետ դրա կարիք ունեցող անձանց շրջանակում.